Երաս գործին ճանաչում եք։ Չէ։ Պեկ նախկին նախագահ, այժմ արմավիրի մարզպետ Էդվարդ Հովանիսյանի մասին լսել եք։ Չէ։ Ճանաչում եմ, բայց չեմ ուզում հիմա խոսել։ Չէ։ Ո՞վ է։ Նախկին Պեկ նախագահ, այժմ նշանակվել է արմավիրի մարզպետ, ծանոթ եք Էդվարդ Հովանիսյանին։ Ծանոթ չեմ։ Չէ։ Ոչ։ Պեկ նախկին նախագահ արմավիրի նորանշանակ մարզպետն է Էդվարդ Հովանիսյանը, լսել եք նրա մասին։ Կարծեմ մեզ երկուրը հայտարարեցին, որ փոխարինել են։ Լավ չէ, կանը, ճանաչում եմ։ Ոչ, ինչի սա ինչա, որ մենք ճանաչենք։ Բոլոր մարզպետները, գող են, ավազակ են, թալանչի են, լապող են, ճշմարտությունը տանում են կեղտիկի գաղափարի մեջ, ճշմարտություն խոսան, կեղտիկի շոշնա բռնած։ Բոլոր մարզպետները, բոլոր 10 մարզի մարզպետներ են, բոլորն ավազակ, գող ավազակ են։ Հատկապես սա, չես ասում, սա էլ գող ավազակ է։ Բան չէ՞ է մարզպետ։ Եթե մարզպետը, ուրեմն գող է, թողեցա մասնագիտություն են, թեթա դուդուկ նվագարի, Ջիվան Գասպարյան, թողեցա սանիտար աշխատի, թողեցա պատշար աշխատի։ Գործունեությանը ծանոթ եք։ Ոչ։ Չէ, երիտասարդ է, դրան այդքան ծանոթ չեմ։